Ես նույնպես Արագածոտ մարզի Բազմապյուր գյուղից եմ ու առիթը պատի համարելով ուզում եմ մի բան ասել։ Մենք մեր վասքը զարգացրել ենք ֆուտբոլի միջոցով, մեր համայնքում կա ֆուտբոլի դաշտ, որտեղ մենք մարզվում ենք, բայց մեղմ ասած լավ վիճակում չի գտնվում ու մեր գյուղի բոլոր երիտասարդների անունից ձեզ դիմում ենք, որ տեղեկացնեք Արմեն Մելիքբեկյանին, որ Արագածոտ մարզում կա Բազմապյուր գյուղ, որի երիտասարդները իրոք լավ կադրեր են ու ապագայում կարող են մեծ հաջողություններ գրանցել։ Պարզապես ուղղակի մենք չունենք նորմալ ֆուտբոլի դաշտ ու դժվարանում ենք, արդեն կգնալ քաղաք պարապել։ Ինչ թիմ, մի րոպե, թիմ ունեք։ Թիմ չունենք, մենք ուղղակի երիտասարդ պարապող ունենք։ Չէ, մենք թիմ չունենք, երիտասարդներով հավաքվում ենք երեքով, մոտ 20-25-30 տես։ Շատ լավ, դուք տեսեք, ստեղ խնդիրը հետևյալի մեջ է։ Մոտակա գյուղը ինչքան է, քանի կիլոմետր է հեռու։ Մեր գյուղից մոտակա Փարպին է մեր կողքը և Նազրվանը, մոտիկ են, բայց այնտեղ են, չեն պարում։ Դե հիմա նկատի ունեմ, տեսեք, խնդիրը շատ դեպքերում մենք ինչի հետ ենք բախվում։ Հիմա երբ որ պարզվի, որ օրինակ 100 այդ գյուղերից, մոտակա գյուղերից 100 տղաներ և աղջիկներ կան, ովքեր ֆուտբոլ են պարապում, ուզում են ֆուտբոլ պարապեն, մենք այդ բոլոր մի քանի գյուղերի համար հարմար տեղում հնարավոր է, որ ստեղծենք կամ դպրոցի հետ, կամ կրթահամալիրի հետ, կամ էլ առանձին ֆուտբոլի դաշտ։ Եկեք սենց անենք, դուք մի հատ ցուցակ կկազմեք, անպայման, բայց պետք է լինի և տղաների խումբ, և աղջիկների խումբ, տարիքային խմբերի, քանի հոգի կան, որ ուզում են ֆուտբոլ պարապեն, և մենք մտածենք ոնց կարող ենք այդ խնդիրը լուծել, լավ։ Իսկ ում դիմեմ։ Ինձ։ Ձեզ մի անգամ։ Այո։ Շնորհակալություն։ Ուրցածոր։ Ուր է ուրցածորը։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Արարատի մարզը, ուրցածոր գյուղի միջնակարգ դպրոցը, 12 թիմերի միջից ընկանք առաջին տեղը և եկանք հանրապետական փուլ ու հույս ունենք, որ այս անգամ հաղթանակը մտերվի։ Շատ լավ, ես ճիշտ եմ հասկանում, որ մասնակիցների շրջանակը թիվը ընդլայնվում է։ 200 հոգի ավելացել, այսինքն 14% էլ, այդպես եթե տոկոսով գցենք։ Բոլոր մարզերում հստակ մրցումներ են եղել և… Այո, հստակ մրցումներ եղել են, իհարկե դեռ մենք ռեսուրս ունենք ավելացնելու անկասկած, բայց որ աճը նկատելի է ու հստակ մրցում կա ու բան չի էլի, նկարչություն չկա հաստատ էլի։ Շատ լավ, շատ կարևոր է, շատ կարևոր է և շատ ուրախ եմ։ Դե սպասենք վաղվա մեր հետաքրքիր միջոցառմանը, իսկ միջալոց ճանապարհին մտածում էի, մեծահասակներին կարող է դարձնենք, այսինքն մարաթոնյան վազք այս տարի։ Մարաթոն։ Պարոն վարչապետ, հունիսի 4-ին One Run ընկերության հետ մենք կիսամարաթոն ու մարաթոն ենք անելու, որը առանձին մրցում է, այնտեղ տեսնենք ինչ ռեսուրս կա, ուղղակի մարաթոնը ռեսուրսը շատ կփոքրանա, այդ ամեն մարդ չի, որ էլի կարող է տարածությունը վազել։ Մենք ուզում ենք, և հետո կարող ենք մտածենք միայն Հայաստանի քաղաքացիների համար այդ համապատասխան շուրջ։ Հեծանվում հանել ենք արդեն։ Հեծանվում հանել ենք, միայն, այո, բացում ենք։ Վազքում էլ մտածենք, գուցե մարաթոնյան դարձնենք, մրցանակային հիմնադրամը մի քիչ մեծացնենք ու միայն Հայաստանի քաղաքացիների պայմանը հանենք։ Շատ բարի, մտածենք մի հատ, հունիսի 4-ի մրցումը կայանա, տեսնենք ինչպես կընթանա, ինչ ռեսուրս, ինչքան մարդ կմասնակցի, ըստ այդմ որոշումը ձերն է, կառաջարկենք մենք։ Շատ լավ, ուրեմն այս տարի հիմա փաստորեն մեր չեմպիոնները նորից եզրափակիչում են, փող չեմպիոնները նորից եզրափակիչում են, երրորդ տեղ գրաված թիմը այս տարի չի անցել եզրափակ, հա, անցած տարի բաս էինք, հա, ուրախ ենք շատ, խնդրեմ, եթե կարելի մարզիչների… Ես ասեմ, անցած տարի մարզը առաջ տեղ գրավեցինք, եզրափակիչ փուլը երրորդ տեղ գրավեցինք և փոխանցված գումարով մեր դալիճը վերանորոգեցինք, բայց մենք երկու հատ դալիճ ունենք, այս տարի եկել ենք երկրորդ դալիճը վերանորոգելի վետերից։ Անցած տարի նորոգել ենք, անցած տարի գումարներով այդ 1.5 միլիոնով վերանորոգել ենք,
Բայց մենք երկու դալիճ ունենք, այն մեկը մնացել է վերանորոգելու, դրա համար էս տարել ենք եկել։ Շատ լավ։ Իսկ դուք որպես մարզիչ ինչ որ տպավորություններ կկիսեք մրցման մասին եւ նաեւ որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ, չէ՞։ Այո։ Ինչ կարծիք եք այս մրցման այս ձևաչափի մասին։ Հասկացած եմ, շատ եմ նպաստում զարգացմանը, դե դարձնելու չի, գումարը իր խոսքը ասում է։ Երբ որ նշվում է, որ այսքան գումարներ, շատ ավելի, եթե սովորական, ես շուրջ 21 տարի աշխատել եմ ֆիզկուլտուրայի ուսուցիչ, համոզելով, ստիպելով, որ վազեն գոնե 1 կիլոմետր, հենց այս մրցումների համար մրցում եմ հայտարարում, 30-40 հոգի վազումա մենակ դպրոցի առաջությանը, որ հավաքական անենք, գնանք մարզի առաջությանը։ Գիտեք, ընդհանրապես բանը գումարը իհարկե շատ կարևոր է, բայց մենք գումարի վրա պետք է չկենտրոնանանք, դա որպես հարակից էֆեկտ։ Այստեղ տեսեք, ինչն է շատ կարևոր։ Առաջինը, այո, ինձ համար ամենակարևորը, որ թիմը ձևավորվում մարզիչ, դպրոց եւ կոնկրետ մարզիկներ, ովքեր իրար հետ ինչ որ մի բան վաստակում են, այդ շատ կարևոր բան է։ Որտեղ իհարկե գումարը կարևոր է, հիմա նորոգել եք, իհարկե երեխեքը, որ այդ 150,000 դրամով գնում են իրանց տուն, այդ շատ կարևոր է, բայց բովանդակությունը գումարի մեջ չի, այլեն որ այդ գումարով ոնց որ լրացուցիչ հարակից էֆեկտ է, որ ցուցիչ է, որ ինչ որ մի բանի հասել ենք, ինչ որ մի արդյունք արձանագրել ենք, որը կոնկրետ է եւ շոշափելի է։ Լրիվ համաձայնեմ, որովհետև մենակ ես ձեւ մաթես գումարներ, մենք բոլոր մրցումներին մասնակցում ենք, այնտեղ գումարներ չկա, բայց իսկ ինչ մրցումներ կան։ Մի քանի ընդամենը երկու շաբաթ առաջ մեր դպրոցի թիմը մասնակցում էր ֆուտբոլի եզրափակիչին Սպարտակիադայի ծրագրով։ Ո՞վ անում նախարարությունն անում։ Ֆուտզալի Երևանը մեր 5 թիմերի։ Իսկ այդ մենք ներողություն եմ խնդրում, ինչքան մրցումներ ունենք։ Մենք մենք ունենք բազմաթիվ այդպիսի մրցումներ, առաջինից 4-րդ, 5-ից 8-րդ բարձր դասարաններ, նախազորակոչային տարիք, սպարտակիադաներ, սպորտլանդիաներ, զանազան մրցաշարեր, որոնց անցած տարի մոտավորապես 60,000, չէ, եթե չեմ սխալվում, մոտ 60,000 աշակերտ էր մասնակցել ամբողջ Հայաստանից։ Իսկ այդտեղ մենք մրցանակներ, նորմալ գավաթներ, պաշտաձևով, հա, սպորտային գույք, գավաթներ, գնդակներ, ցանցեր, էլի դալիճի նորոգման համար ինչ-որ պարագաներ, այդպիսի բաներ անում ենք։ Ու դրանք լավ ծրագրեր են, դպրոցներում իսկապես դրանք աշխատող ծրագրեր են։ Մեծ խանդավառությամբ անցնում է։ Եվ ես կարծում եմ, որ սա կարևոր է նաև, այո, որ մարզաձևի ֆիզկուլտուրայի դերն ու նշանակությունը մենք մեծացնենք, բարձրավորենք, շատ կարևոր է։ Մենք սրանով ինչ ենք ուզում անենք, այս մրցաշարերով ուզում ենք ընդգծենք ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի կարեւորությունը եւ անհրաժեշտությունը։ Խնդրեմ, եթե ուրիշ տպավորություններ կան կիսելու, համեցեք, իհարկե կարելի։ Պարոն վարչապետ, ինձ համար որպես մարզիչ մանկավարժի ես միջոցառումն առաջնահերթ միջոցը առիթա ֆիզիկական կուլտուրան եւ սպորտը երեխաների մեջ մասնակցելու համար, ինչի համար շնորհակալ եմ ձեզանից, ողջունում եմ այս միջոցառումը։ Ինչպես նաեւ ես կարծում եմ, եւս մեկ կարեւոր կետ կա, որը պիտի առանձնացնենք, երեխաները հասկանում են, որ միասին լինելով, մեկը մյուսի համար աշխատելով, պայքարելով նրանք կհասնեն ինչ որ արդյունքի, ինչը հետագայում նրանց համար կյանքում եւս մեծ օգուտ է լինելու, քանի որ առանձին մարդը որպես այդպիսին հնարավոր է շատ մեծ հաջողությունների չհասնի, բայց քանի որ կա թիմ հասկացությունը, կա ընկեր հասկացությունը, կա երեխաների մոտ մտածելակերպ, որ նրանք ներկայացնում են մարս, թիմ, գյուղ, համայնք, եւ այդպիսով նրանց մեջ կգամեի մեծ պատասխանատվության զգացում, եւ դա ավելի շատ է մոտիվացնում նրանց։ Շատ լավ, իսկ այս նախապատրաստական փուլում թիմային մարզումներ անցկացվում են, հա, պարապել են։ Միանշանակ, երբ որ հայտը եկավ մեր դպրոց, մենք անցած տարի եւս մասնակցել ենք, այս տարի եւս մասնակցել ենք, 32 դպրոցը մասնակցի Արմավիրի մարզում, Սարդարաբադ գյուղի տարածքում 5 կիլոմետրանոց հատվածն ենք վազել,
220 թիմերի պայքարում մեր դպրոցը երկրորդ տարին անընդմեջ հաղթող է ճանաչվել ու պետք է անդրադառնալ պարոն Գիլոյանին, ասացին, որ 7-րդ, 8-րդ դասանի աշակերտներ ևս կան։ Մեր թիմում կա 2 7-րդ դասանի տղա, որոնք վստահաբար ուժեղ են, վստահ են իրենց ուժերի համար և գիտեն ինչի համար են եկել այստեղ։ Շատ լավ, շատ ուրախ։ Իսկ ո՞րն է հաջողության գաղտնիքը։ Ինչի ասենք նույն մարզային փուլում 2 տարի անընդմեջ պաստորեն դուքել, կապաննել, հաղթում են։ Ո՞րն է գաղտնիքը հաջողության ձեր։ Ինձ թվում է, որ երեխաները ուզում են պայքարել, նպատակասլացություն ունեն, գիտեն ինչի համար։ Չէ, բայց մյուս գյուղերում երեխաները չեն ուզում պայքարել։ Ուզում են պայքարել, բայց մեր կողմերում մենք ուժեղ ենք։ Երևի մարզիչների հմտությունը, իհարկե մարզիկների անհատական տաղանդը, թիմային ոգին և մոտիվացնելու կարողությունը, որ մարզիչները մոտիվացնեն։ Իսկ ընտանիքի անդամները ո՞նց են վերաբերվում մեզ մրցույթներին։ Ասել են փող կբերես դու։